Հարգելի պարոն Սանասարյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և այսօրվա մեր հանդիպումը նախաձեռնել եմ լսելու համար ձեր տեսակետները Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և դուք նորաստեղծ քաղաքական ուժ եք, նորաստեղծ քաղաքական կուսակցություն եք և կուզեի նաև լսել ձեր տեսակետները, թե ինչ քայլեր պիտի ձեր գնահատմամբ կատարվեն, որպեսզի կառավարությունը և արտախորհրդարանական ընդդիմությունը փոխադարձաբար ավելի լսելի և հասանելի լինեն իրար։ Իհարկե արտախորհրդարանական ընդդիմություն հասկացությունը բավականին լայն հասկացություն է, որտեղ կան ուժեր, որոնց գաղափարները, մոտեցումները հակադիր և հակադարձ են միմյանց, սա էլ մի խնդիր է, բայց ես կարծում եմ, որ հաշվի առնելով այն հանգրվանը, որում գտնվում է Հայաստանի Հանրապետությունը, մենք պետք է առնվազն փորձենք գտնել մեթոդներ, նույնիսկ հակադիր տեսակետների համադրման միջոցով ինչ-որ սիներգիա, ինչ-որ էներգիա ստանալու, այնպես որ շնորհակալ կլինեի, եթե այս հարցերի վերաբերյալ ձեր տեսակետները արտահայտեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշնյան, ինչպես դուք նշեցիք, Ինքնիշխան Հայաստանը նորաստեղծ կուսակցություն է և մի ամիս է բոլորին ինչ գրանցվել, պետական գրանցում է ստացել, հավաքված են կուսակցությունը մարդիկ, ովքեր որ անցել են և ապրիլյան և 44-րդ պատերազմներով, հավաքված են մարդիկ, ովքեր անցել են բոլոր պայքարների բովերով և մենք նաև մեզ համարում ենք 18-ի հեղափոխության կրողները ու նաև ամեն ինչ անելու ենք, որ հեղափոխության հարթակից այն ինչ որ խոսենք տվել մենք և դուք իրականություն դառնա։ Մենք ձեզ քննադատել ենք նաև տարբեր հարցերով, սկսած հեղափոխության հարթակից տված խոստումների կիսատ մնացած խոստումների հարցով, այն հարցով, որ նախկին իշխանությունները ժողովրդին կեղեքած, թալանած և ժողովրդի վրա ուժ գործադրած իշխանությունները ոչ միայն չեն գտնվում համապատասխան քրեակատարողականներում, այլ նաև այդ էին ներկայացրել ժողովրդից խլելու ժողովրդի իշխանությունը։ Եվ հույս ունենք, որ այս հանդիպումները նոր մշակույթ են ստեղծելու, և այն մոտեցումները, այն ծրագրերը, այն լուծումները, որ մենք տեսնում ենք, անպայման ներկայացնելու ենք, որովհետև մեր համար խնդիրը նա չէ, թե որ քաղաքական ուժը, որ քաղաքական ուժին ինչ սուր քննադատություն է տալիս։ Մենք նաև ամբողջ քարոզարշավի ժամանակ ժողովրդին խնդրել ենք, որ ծափ չտան ատելության քարոզանողներին, ծափ չտան պառակտողներին և թշնամի մանեկողներին միմյանց միջև։ Մենք ասել ենք, որ Հայաստանը չունենք թշնամի և վստահաբար գնում ենք առաջ, մեր, ինչպես դուք նշեցիք, ունենք խնդիրներ, կան ընդդիմադիր ուժեր, որոնց հետ որևիցե քայլ մենք չենք պատկերացնում, բայց կան հարցեր, որոնք որ կարող պետք է նստենք, միասին հասկանանք, որտեղ սա մեր պետությունն է, որից է մեկը մեր փոխարեն մեր խնդիրները չի լուծելու, ամեն ինչ պետք է անենք, որ մեր ուժերով կարողանանք դուրս գանք այս վիճակից։